Լավ վերանորոգումը բնակարանում կարող է արժանալ եւս մեկ բնակարան, բայց այստեղ արդեն այն արել են ու արժի ընդամենը 360 հազար դոլար։ Գումար չեն խնայել, ամեն ինչ արված է ճաշակով եւ բարձրորակ։ Հյուրասենյակի ամբողջ կահույքը պատրաստված է բնական քարից եւ փայտից, ինչպես տեսնում եք, նուրբ գույներով եւ շատ գեղեցիկ։ Իսկ միայն ջահը արժի 600 հազար դրամ։ Լավ նախագծի հաշվին ստացել են առանձնացված խոհանոց, որը ամբողջությամբ կահավորված է, տեխնիկան Bosch ապրանքանիշի, ունենք ելք դեպի բաց պատշգամբ ու տեսարան դեպի բուսաբանական այգի։ Տան ընդհանուր մակերեսը 108 քառակուսի մետր է, նախասրահում ունենք երկու կողմից մեծ ներկառուցված պահարաններ։ Ննջասենյակներ տանող ճանապարհին գտնվում է մեր ընդհանուր սանհանգույց լոգասենյակը։ Բնակարանը ունի երկկողմանի դիրք, սա առաջին հիմնական ննջասենյակն է, որն ունի ելք դեպի բաց պատշգամբ, քլոզետ և սանհանգույց լոգասենյակ։ Երկրորդ ննջասենյակը ունի անկյունային պանորամային ապակի, մեծ գեղեցիկ պահարան, ավելացնեմ նաև, որ ննջասենյակների և հյուրասենյակի հատակը բնական փայտից է։ Երրորդ ննջասենյակը այս պահին օգտագործվում է որպես մանկական, ունի մեծ պանորամային ապակի, պահարան, իսկ տան ջեռուցում հովացումը կատարվում է ֆանկոլային համակարգի միջոցով։ Բնակարանը գտնվում է Ծառավաղբյուր փողոցում, նորակառույց շենքի 5-րդ հարկում, վաճառվում է հիմնական գույք տեխնիկայով, իսկ հավելավճարով կարող եք գնել երկու ավտոկայանատեղի։